Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Պարոն Քոչարյան, ես ձեր պատասխաններից մի քանի հստակեցումներ պարզապես, ոչ թե հարց։ Նախ, ընտրությունների մասնակցության հետ կապված դուք չբացառեցիք համագործակցությունը մեր ձևովի հետ։ Բայց տեսեք, Նարեկ Կարապետյանը հայտարարել է, որ նախկին իշխանության ներկայացուցիչների, նախկին նախագահների թիմերի հետ չի համագործակցելու։ Դուք ինչպես եք պատրաստվում համագործակցել մի թիմի հետ, որը չի պատրաստվում համագործակցել։ Երկրորդը, դուք պատերազմի մասին խոսեցիք, իշխանությունը մշտապես ձեզ մեղադրում է, որ ռազմական բալանսը խախտվել է ձեր իշխանության օրոք։ Եվ երրորդ հստակեցումը, դուք նշեցիք, որ քաղաքական ակտիվությունը, նախընտրական ակտիվությունը կսկսվի հունվար, փետրվարից։ Դուք ինչ եք կարծում, արդյոք ճիշտ է այդքան ուշ, որովհետև եւ բողոքեցիք, որ օրակարգը լցվում է իշխանական օրակարգով, իշխանության թելադրած օրակարգով։ Փաստորեն ստացվում է առաջիկա բոլոր ամիսներին մենք դեռ ստիպված ենք լինելու իշխանական օրակարգը այսպես շրջանառել, մինչև ընդդիմությունը կակտիվանա։ Okay։ Okay։ Ուրեմն հերթով առաջինը ինչքան գիտեմ, իրենք այդպես չեն ասել։ Խոսքը գնում է, որ իրենց շարժումը, ներգրավվածությունը նոր դեմքերով, նոր խնդիրներով եւ այլն։ Խոսքը չէր գնում իմ տպավորությամբ ընտրություններից հետո խորհրդարանում համագործակցելու մասին։ Ինչքան ես հասկանում եմ, խոսքը դրա մասին չի։ Մենք հիմա խոսում ենք դրա մասին։ Համագործակցել մի ուժի հետ, որը քո հետ չի ուզում համագործակցի, չի ստացվում, դա չի լինում, այդպիսի բան չի լինում, բայց դա արդեն մեր պրոբլեմը չի լինելու։ Մենք հայտարարում ենք, որ այո, բոլոր այն ուժերը, որոնք իմիջիայլոց Գյումրիում այդ բանը լավ էր, որ հայտարարել են հանգամանքը, որ որևէ պարագայում Նիկոլ Փաշինյանի հետ, ՔՊ-ի հետ կոալիցիա չեն կազմելու, սա լավ մոտեցում է։ Ես համոզված եմ, որ այստեղ նույն մոտեցումը կարելի է կիրառել։ Եվ արդեն ըստ ձայների, այսպես համամասնությամբ ձև չի լինելու չհամագործակցել խորհրդարանում։ Ոչի ձև չի լինելու։ Եթե այդ շարժումը ինչ որ քանակի ձայներ հավաքի, որը բավարար չի, օրինակ, կոալիցիա ձևավորելու իրենց համար, օրինակ, վարչապետ թեկնածու ունենալ, ասելու են՝ չէ, չենք ստեղծում։ Ուղղակի անհնար է, անհնար է։ Ստեղծվելու է մի վիճակ, որ բոլոր ընդդիմադիր ուժերը խորհրդարանում եւ ցանկություն են ունենալու, եւ այլընտրանք չեն ունենալու չհամագործակցել։ Չէ։ Ես ձեզ ասում եմ, որ սա այն դեպքը չի, որ դու սենց ուզում ես, չես ուզում։ Սա այն դեպքն է լինելու, որ դու ստիպված ես լինելու գնալ համագործակցության։ Հիմա եթե Գյումրիում Մարտունը եւ Վարդան Ղուկասյան գնացել են համագործակցության, ոնց դա կատարվեց։ Այս ընդդիմադիր դաշտում այդ կարգի, այսպես ասենք, վերաբերմունք բացասական իրար նկատմամբ ոչ մեկը չունի։ Դրա համար պետք է ավելի լավ պատկերացնենք, թե ինչ պրոցեսի մեջ ենք մենք լինելու։ Հիմա ռազմական բալանսը։ Ես չգիտեմ ինչ տվյալների վրա հենված որևէ մեկը կարող է ասել, որ ռազմական բալանսը խախտվել է իմ ժամանակ։ Որտեղից է այդ տվյալները։ Ասես Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, դա հիմք է ձեզ համար։ Բացարձակապես սուտ։ Մենք ոչ միայն ունեինք ռազմական բալանս, մենք ունեինք զգալի առավելություն մարտունակության նաև տեսանկյունից, որովհետև միայն զենքերի քանակը չի, դիրքերի վիճակն է, տեղանքն է, ով է հարթավայրում, ով է ավելի բարձրունքների վրա, այդ ամբողջը նաև զենքերով, զինամ, ամեն ինչով մենք ունեինք էական առավելություն Ադրբեջանի զինված ուժերի հանդեպ։ Եւ դրա համար այն ժամանակ այդ ոտնձգությունը չկար։ Բայց նայենք, նաև եթե դուք մի հատ փորձեք ուսումնասիրեք, թե մենք մեզ Ադրբեջանի նկատմամբ ինչպես էինք պահում, դուք կտեսնեք, որ ես երբեք թույլ չեմ տվել ինձ որևէ հայտարարություն, որը կարող է Ադրբեջանի ժողովրդին ինչ-որ ձևի վիրավորել։ Երբեք։ Երբեք չենք նույնացրել Ադրբեջանը Թուրքիայի հետ։ Երբեք։ Միշտ փորձել ենք հենց առանձին պահել։ Երբեք չենք վիրավորել անձնապես Ադրբեջանի ղեկավարությանը։ Շուշիում ինագուրացիա չենք արել։ Կարող է խլուրդներս չի կտրել։ Հատկապես ինձ համար էլի, ես համ բանում էի, համ Ղարաբաղում էի նախագահ, համ Հայաստանում։ Չենք արել, որովհետև հասկանում էինք, որ ամբողջ Ղարաբաղը իրենց այդքան չէր հետաքրքրում, ինչքան Շուշին։ Որովհետև Շուշին ոչ միայն մեզ համար է մշակութային ժառանգություն որպես կարևոր, ոչ պակաս իրենց համար։ Միգուցե մի բան էլ ավել։ Հասկանում էինք, որ դա զգայուն հարց է եւ այդ զգայուն հարցին պիտք չի կպնել։ Այն ինչ որ ես ասացի, ամբողջը 18 թվականից հետո արվեց Ադրբեջանի դեմ։ Ամբողջը, սենց ամբողջ փաթեթով, սենց դա կարելի է մի բան անել, մի դասագիրք ստեղծել, թե ինչ չի կարելի անել զինադադարի ժամանակ։ Թուրք-ադրբեջանական տանդեմ, էլ էս մեկ, էն մեկ, եւ այլ եւ այլ պրովոկացիաներ սահմանում, հյուսիսում, կպնելով անմիջապես Ալիևի ընտանիքը, ժողովրդավարություն, ընդ դիկտատուրա եւ այլ, լավ, մենք չենք տեսնում, որ ընտանեկան բան է կառուցվում ընդ։ Մեր ինչ գործ։ Մեր դարդն է Ադրբեջանի ժողովրդավարությունը, թե մեր դարդը Ղարաբաղը պահելն էր։ Սենց դասագրքային ինչ կարելի էր անել վիճակը բարդացնելու համար արվեց։ Վերջն էլ ինագուրացիա Շուշի, տրնգի էին պարում։ Ինձ Ղարաբաղում այդ բառը, այդ բառը վատ բառ չէ, էլի օգտագործում։ Հիմա էս է։ Եվ ինչի է ուշա, հոնովար փետրվար չեմ կարծում, որ ուշա։ Իմ տպավորությամբ հունվարից պետք է ուղղակի առարկայական։ Հիմա գիտեք, բան կա, սենց կոպիտ ասած, լռությամբ հասկանում ենք մոտավորապես ինչա կարող լինել, ինչ ձևի համագործակցության ֆորմատներ կարող են ձևավորվել։ Բայց ֆորմալիզացնելը ես համարում եմ, որ հունվար, փետրվարը ճիշտ ժամանակ։